Քանի գազար դրամ դու ծարկես հաշիան։ Բաց է, կես անուսանի համար էլ թող է, կետներին ինձ է տա։ Եթե թզարի դո շապտու էլ տա։ Չէ վետրոյով։ Վետրով ես, Սանուսյան, ձեր մոտ լանձը լավա։ Արի, հինգ ադա դրամի տա պաշտուկը։ Մանդեր չումի։ Ասես պտանք էլ մարը չպան մոտը։ Իրո պես տխիտ են պարձի։ Երկու ազար դու տարը գետ հաշիան։ Ես երկու ազար ես էլ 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 ազար դրան դու տարը իր էլ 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 Ես ուզում եմ ասել, որ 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 ես ուզում եմ ասել